Առաջին լրատվական զրուցակիցն է ռազմավարական և ազգային հետազոտությունների կենտրոնի տնօրեն քաղաքագետ Մանվեր Սարգսյանը։ Թեման վերջին երկու շաբաթների հայտի իրադարձություններն են Երևանում։ Երեք սասնած ռեր խմբի անդամները հայտարարեցին, որ հանձնում են զենքը և դադարեցնում են զինված դիմակայությունը իշխանությունների դեմ։ Բայց շարունակելու են ըստեյության իրենց պայքարը իրենց խոսքով ռազմագերու կարգավիճակով։ Վարուժան Ավետիսյանը սասնած ռերից կոչ արեց ժողովրդին չդավաճանել իրենց սկսված պայքարին և շարունակել ազգային ազատագրական պայքարը, որովհետև իր խոսքով մենք իրավունք չունենք թույլ տալ, որպեսզի Հայաստանը վերածվի ինչ-որ ռուսական գուբերնիայի։ Ինչ բնորոշում պիտի տանք սկսված խմորումներին, քաղաքական, քաղաքացիական, կվերածվի արդյոք Վարուժան Ավետիսյանի և իր ընկերների սկսած ընդվզումը քաղաքական լուրջ պրոցեսի, և սա ինչպես կազդի Հայաստանի պետական դիրքերի, մեր պետության արտաքին քաղաքականության վրա, սա որքանով է կապված Ղարաբաղյան գործընթացի հետ։ Այս հարցերի շուրջ է մեր այսօրվա զրույցը Մանվեր Սարգսյանի հետ։ Պարոն Սարգսյան, այն իրավիճակը, որ մենք տեսանք հուլիսի 17-ից սկսած Հայաստանում, դա ինչպես պիտի գնահատենք, դա քաղաքական ճգնաժամ էր, թե ոչ, ինչ հանգեցեց այս իրավիճակին, այս խորքային ներքաղաքական պատճառները, որոնք էին, երբ մարդիկ փորձում են հասնել քաղաքական փոփոխությունների բռնության, ըստեյության զենքի միջոցով, խնդրեին նախ այս հարցին անդրադառնալ։ Խորքային գնահատական տալու համար առաջին հերթին կոնկրետ այս իրավիճակը պետք է բնութագրել, ասենք շատերի համար անսպասելի էր, ինչու ի վերջո որոշում ընդունվեց, որ հանձնում են։ Ես կարծում եմ անսպասելի չէր, որովհետև վերջին օրերին ոստիկանության գործողությունները, ընդհանրապես իշխանությունների մոտեցումները, ես կարծում եմ ստեղծել են մի վիճակ, որ մեծ հոգեբանական ճնշում է ստեղծվել ապստամների համար, և կարծում եմ իշխանությունները գնացել են շատ անազնիվ ձևով, տեսնելով, որ փաստորեն այդ որսը, որ հայտարարել են նրանք առանձին խփելով և շարքիցանելով զենյալներին, և տեսնելով, որ չկա պատասխան, չեն ստեղծում առիթ գրոհի համար, և ընդհանրապես բախելով գրոհից, իմ կարծիքով սկսել են ճնշում գործել ուրիշ տևերով, արդեն սկսել են բացահայտ հավաքված ժողովրդի հանդեպ, բացահայտ դեմոնստրատիվ, և երկրորդը այդ ոստիկանի սպանությունն է, հերվում, որ անմիջապես կապեցին գնդում գտնվող զինված մարդկանց հետ։ Պարզ է և երևում է, որ որևէ նպատակ չունեին տաները, խփել ոստիկանները, որտեղ դա պարզ երևում էր իրենց տակտիկայից, ուրեմն դա արդեն իսկ պիտի ընդունվեր բոլորի կողմից, որպես ինչ-որ նոր, շատ նենք մեթոդ ճնշելու համար։ Եվ ես կարծում հենց դա է եղել վերջի այդ քայլը, որը բերեց դրան, որ իսկապես պետք էր հանձնվել, թույլ չի տալու համար, որ իշխանությունը շահոնակի այդ ներքաղաքականությունը։ Եվ մենք ունեցանք այդ կոնկրետ իրավիճակը և այդ հայտարարությունը մարդկանց, որոնք ասում են, որ շահոնակելու են ուրիշ կարգավիճակում պայքարելու։ Պարոն Սարգսյան, սասնածառերը հայտարարում են, որ իրենք կռվելու են մինչև վերջ և չեն խնայելու իրենց կյանքը, բայց որոշում են ի վերջո հանձնվել։ Իրենց կյանքը, բայց ինչու եմ ասում, որ դա շատ լավ են հասկացել իրավապահ մարմինները, որ իրենց կյանքը չեն խլում, դրա համար իրենք սկսել են ուրիշներին խփել և ուրիշներին ցեսել, դրա միջոցով են ազդել, այդպես է ինչ է կատարվել։ Այսինքն դղաները հասկացել են, որ կարող է հեղվել անմեղ մարդկանց արյուն, որ կարող։ Անպայման արդեն էր երևում էր և դեմոնստրատիվ էր արվում, ես չգիտեմ, ուրիշ ձև չեն գտել հանությունները, թե ուզում էին այդ ուղղությամբ տանեն, ստեղծեն արդեն կոնկրետ վիճակ, որ արդեն բացահայտ գրոհով, սպանություններով վերացնեն, և դա իհարկե արդեն ճիշտ որոշում էր չթույլատրել նման զարգացումներ։ Բանավեճը հանրային
նաև այն հարցի շուրջ է, թե ինչ որակում պետք է տալ ընդհանրապես այս պրոցեսին։ Մեկ, գնահատականը ձեր կարծիքով իրավական, ավելի շատ թե քաղաքական դաշտում է։ Սա ինչ է, զինված ապստամբություն։ Իրենք հայտարարել են ապստամբները, որ սա զինված ապստամբություն է։ Այդ առաջին իսկ իրենց հայտարարության մեջ բարձ հստակ ինչ որ իրենց պատկերացումները գրել են եւ նպատակները։ Ի վերջո մենք կոնկրետ երկու շաբաթվա մեջ հստակ մի պատկերացում ենք ստացել, որը իրենք էլ են պնդում, որ սա եղել է ոնց որ խթան, որ ասենք հանրությունը բարձրանա պայքարի։ Նպատակը դա էր եւ իրականացեցին, մենք մեր առաքելությունը այս պահին ավարտել ենք, քանի որ ժողովուրդը իրենց ասելով այնքան էլ ակտիվ չի մտել այս պայքարի մեջ, գտնում են, որ արդեն պետք է կանգնեցնել։ Այսպիսի մի մոտեցում էր։ Հիմա այդ մոտեցումը իհարկե տարբեր գնահատականներ է գտել։ Դե բնական է, որ ասեք գործող վարչակազմը միանգամից դա պիտի բերեր ինչ որ ընդունված ստանդարտների, ահա բեկիչներ եւ այլ, սակայն հանրության մեջ իհարկե տարբեր տեսակետներ էին եւ ամենաեականը դա էր, որ փաստորեն հանրային կարծիքը եւ հանրության բավականին մեծ մասը ճանաչեց այդ մոտեցումը, այդ պայքարը, ընդունեց այդ պայքարը եւ փորձել մասնակցել այդտեղ, որը արդեն իսկապես բարդ վիճակ է ստացել։ Չեմ ասում, որ ասենք արևմտյան հանրությունը կարծես թե նույնպես դա ճանաչել է որպես փոփոխությունների, քաղաքական փոփոխությունների միտված պայքար։ Սա շատ տեղական հանգամանք է։ Նրանք իհարկե ասացին, որ այդ ձևերը անընդունելի են, բայց ճանաչեցին որպես քաղաքականություն։ Ասում եք, դրա համար է շատ բարդ գնահատականներ տալ։ Սկզբից զուտ իրավական տեսակետից կարելի է մի գնահատական տալ, զուտ քաղաքական տեսակետից, ասենք Հայաստանում երբեք չի եղել քաղաքականություն հիմված զենքի ուժի վրա, չի եղել։ Եղել է կուսակցական ինչ-որ քաղաքականություն, եղել է փորձեր ուրեմն քաղաքանտազանության պայքար ձևակերպել եւ մենք տեսել ենք ինչ-որ արդյունքներ, բայց այն, որ զենքով քաղաքական պրոցես սկսել Հայաստանում, սա առաջին անգամ է եւ դրա համար շատ դժվար էր շատերի համար դա գնահատել։ Ընդհանրապես առաջինը ինչ է նշանակում այդ պայքարը, ինչ դեր ունի զենքը այդ պայքարում, այդ հարցերի պատասխանները չկա եւ ես կարծում եմ անգամ ապսամները իրենք լավ չէին պատկերացնում դա իրենց հայտարարություններից եւ գործողություններից դա երևում է, որովհետեւ իսկապես սա նոր երևույթ է։ Մի խնդիր այն է, որ մենք տեսնում ենք աշխարհում, երբ որ ասենք համաժողովրդական ճոզինիա բանկար է բարձրացնում ռեժիմի դեմ, չգիտեմ, քաղաքացիական պատերազմ, այդ մի ուղղություն է, բայց տվյալ պահին մենք տեսանք, որ ոչ, այդպես չէր, այսինքն զենքի ուժը ուրիշ տեղ էին տեսնում այս տղաները, այդ դրա մեջ է շատ հետաքրքիր, այսինքն կրակելու համար չէր, ասում եք ինչ է, էին ուզում կրակեն, ուրիշ գործոն էին դրա մեջ տեսնում, ուղղակի հանրությանը արթնացնելու, այո, այդտեղ ընդդերի, դրա համար արդեն վիճում են շատերի, ինչքանով է դա պրոգրեսի տանում, թե չի տանում, նման պայքարը ուր կարող էր տանել, շատերը գտնում են, որ ին վերջո դա մեկը պիտի բերեր քաոսի, մեկը, իմիջալոց ասում եմ, այն դիրքորոշումը, որը վերջին օրերին ընդունեցին իշխանությունները, որի մասին ես նոր ասացի, կարող էր բերել դրան, որ արդեն միակողմանի, անգամ եթե դու չես կրակում, միակողմանի իշխանությունները ստեղծեին այդ քաոսը, մոտավորապես նենց ոնց որ Ուկրաինայում են այն բոլոր տեղերից մի կողմն է կրակում, կարող էր գնալ այդ ուղղությամբ ու բնական է, որ պետք էր դա թույլ չտալ։ Եթե նպատակը ինչ-որ նոր քաղաքական գործընթաց սկսելն էր, հանրությանը, ժողովրդին ոտքի հանելը, ինչպես պետք է ընթանա այդ շարժումը, այստեղ կարևորը երևի այն է, թե ինչպես պետք է ղեկավարվի, ինչ մարտավարությամբ եւ որոնք ինչպես պիտի ձևակերպվի հստակ նպատակը, ինչու այս երկու շաբաթների ընթացքում չհաջողվեց ի վերջո ձևակերպել այս գործընթացի հստակ նպատակը, սա նպատակը աջակցություններ սասնա ծառերին, սա նպատակը քաղբանդարկալներին ազատ արձակելն էր, թե սա նպատակը իշխանության հրաժարականներ, Սերժ Սարգսյանի հրաժարականը։
դրված էր, պարզ հստակ դրված էր, որ պիտի բերեն նրան, որ ասենք իշխանությունները ինչ որ քաղաքական process սկսեին, ժամանակավոր կառավարություն ստեղծեին, նրանից հետո ինչ որ ասենք իշխանության ազնելու խնդիր է, խնդիրը կար, ամեն անգամ չէր որ պարզ էր դրված, ինչ որ պահերի խոսում էր դրա մասին, որ պետք է process-ը տանել այնպես, որ ասենք Սերժ Սարգսյանը ընդունի Ժիրայ Սեփիլյանին, անհասկանալի էր ընդհանրապես դա ինչ է, կամ գուցե այդպես էին տեսնում եւ հիմա իրեն այդպես տեսնում։ Ես չեմ կարծում, որ ինչև էր լավ պատկերացում կար եւ չէր կարող լինի, որովհետեւ թե զենքը ձերքը տես վերցնում ոչ կրակելու համար, մարդ սպանելու համար, նման ձևով հարցեր լուծել, դժվար է հասկանալ ինչ գործառույթ է դրվում այդ զենքին։ Մենք ընդամենը կարող ենք, ես ուսումնասիրելով տարբեր շարժումներ եւ տարբեր ռեժիմների տապալում, տեսել եմ, որ իսկապես եղել են շատ հետաքրքիր ձևեր։ Եղել են, օրինակ, բավականին հետաքրքիր ձևեր, երբ որ զենքի միջոցով ուլտիմատում են տրվել գործող, ասեք, տարբեր անօրինական վարչակարգերի, իմաստը, գիտեք որն էր, իմաստը այն էր, որ չթույլատրել, որ դրանք գիրառեն զենք ժողովրդի դեմ, ասինքն զենքը օգտագործվել է որպես խաղաղ պրոցեսի գարանտիա, կարողացել են բարդ պրոցեսեր տարբեր երկրներում, եվրոպական, կենտրոնական Ամերիկայի, որ կարողացել են այդպիսի մեխանիզմ ստեղծել, որ ուղղակի հրաման տվողները արդեն ի վիճակի չէին հրաման տալ, ասինքն երբ որ իրենց կրակում էր ոստիկանը կամ ինչ որ խուժանը, երբևէ զենք չեն օգտագործել իրենց դեմ, շանտաժը օգտագործել են հրաման տվողներին եւ շանտաժի հետ ստեղծել են այդ ռեալ մեխանիզմները, որ նրանք արդեն ի վիճակի չէին, պարալիզացվում էր հրաման տվողների գործողությունները, որը ստիպում էր արդեն վաճակակերին ընդունել ուլտիմատումը։ Այստեղ չի եղել դա, բայց ես կարծում եմ դա անփորձությունից է, որովհետև երբևէ մեր մոտ նման բան չի եղել, սա շատ նուրբ բան է, հասկանալու համար, որ զենքը պետք չի օգտագործել սպանելու համար, զենքը պետք է օգտագործել գարանտիա ստեղծելու համար, խաղաղ պրոցեսի։ Կգա երևի, որովհետև եթե Հայաստանում ի վերջո ինչ որ խավ քաղաքացիների դիմել է զենքի ուժով փոփոխություն անելու, բնական է, որ արդեն իսկ փորձ պիտի հավաքվի ի վերջո հասկանալու, որովհետև ինչ որտեղ դա լեգիտիմացվել է հանրության մեջ, հանրությունը դա չի ժխտել, իմ ուզածով չի, ես օրինակ կողմնակից եմ խաղաղ անհնազանդության պայքարին եւ անընդհատ դա էի փորձում հասկանալ, ոչ թե դրա համար, որ ասենք նա շատ ավելի հումանիստական է կամ քիչ զոհերի է բերում, ոչ, խաղաղ անհնազանդությունն էլ շատ բաների բերում է, շատ մեծ զոհերի, հարցը դա չի, բայց էֆեկտիվությունը այդ քաղաքականության հետագայի զարգացման համար, պրոգրեսի համար շատ ավելի մեծ է նրա համար, բայց երկու ձևերն էլ գոյություն ունեն եւ այդ իրավունքը բոլոր ժողովուրդներն ունեն զինված պայքարով, խնդիրը դա է, կարող ես դա անել թե ոչ։ Ես իհարկե տեսնում եմ, որ դեռ մեզ մոտ իհարկե նման գիտելիքներ եւ փորձ չկա զինված քաղաքական պայքարի, որը կարող է գալ, բայց այս նախադեպը չի կարող վատ հետևանքներ ունենալ եւ ճանապարհ բացել քաղաքական բռնության հետագա կիրառմանը։ Դե գիտեք, իմ ասածն էլ հենց այդ է, երբ որ դուք կարող եք զենքը օգտագործել որպես գարանտիա ստեղծող մեխանիզմ, շատ երկրների փորձ, օրինակ Բուն Իռլանդիայի փորձը, Բուն ոչ թե հյուսիսային 70-ական թվականները ցույց է տվել, որ մի զոհել չի եղել, եթե շատ էֆեկտիվ եք անում, ընդհանրապես հնարավոր չի զոհել, որտեղ հնարավոր չի անգամ մի հրաման տալ կրակոցի, ասենք ինքը իր մեջ պարունակում է զսպող, հզոր զսպող ուժ ունի, որ բռնությունը կիրառվի, հնարավոր չի, ասենք մեր վարչակազմը ո՞նց է աշխատում, բռնությունով, ամեն ինչի դեմ, ամեն պահանջի դեմ նա կիրառում է բռնություն, հիմա ո՞րն է խնդիրը ժողովրդի, չէ զոգացնել այդ մեխանիզմը, որ չստացվի, քանի ստացվում է, բռնությունը լինելու է ու ավելանելու է, բայց եթե դու կարող ես ստեղծել դա, ի վերջո
Մենք ուղղակի չեն կարողանալ։ Դա միջալուս ոչ միայն ներքնականության մեջ, այլ արտաքին հարաբերություններում նույնպես։ Եթե հնարավոր չի որևէ հակառակորդի ինչ-որ պետության համոզել, որ կռվով ոչ մի բան չի ստացվի, ուղղակի ստեղծում ես այնպիսի մեխանիզմներ, որ նա ուղղակի ի վիճակի չի պատերազմել։ Այդ պատերազմը իրան ոչ միայն օգուտ չի բերում, այլ մեծ վնասներ է բերում։ Այդ ժամանակ նա չի անում։ Ներքինում էլ նույնն է դա։ Այսինքն հրաման տվողը պիտի հասկանա, որ եթե նա հրամայի, ինքը կորցնելու ամեն ինչ։ Պարոն Սարգսյան, փորձենք հասկանալ Սասնաձեռների ընդհանրապես հիմնադիր խորհրդանի կամ Նոր Հայաստանի ռազմավարությունը, ինչպես են Վարժան Ավետիսյանը եւ իր զինակիցները պատկերացրել այս պայքարի շարունակությունը, որի մասին իրենք խոսում են։ Ինչ է նշանակում ազգային ազատագրական պայքար մեր իրականության մեջ։ Ազգային ազատագրական պայքարը միայն իշխանությունների կամ համակարգի դեմ է, թե ազգային ազատագրական պայքարը նաև արտաքին ուղղություն ունի, պայքար է, ասենք, գաղութատիրության դեմ։ Դուք ինչ եք դա հասկանում, որտեղ Վարժան Ավետիսյանն ասում է, որ սա ազգային ազատագրական պայքար է Ռուսաստանի ռուսական գաղութատիրության դեմ։ Դա գիտեք, վերջում է ասվել, ես հենց դա եմ ասում, որ մի քիչ հեղուկ է։ Դա կոնցեպտուալ մեկ է։ Ինքը վերջում կան նման մտքի եւ որովհետեւ սկիզբը կարծես թե մի քիչ ուրիշ էր։ Պահանջները ուրիշ էին, գործողությունները սկսեցին ուրիշ։ Ի վերջո չմոռանանք, ասենք կոնկրետ ինչից դա սկսվեց, ասենք ապրիլյան պատերազմից հետո Ժիրայ Սեփիլյանը մեղադրեց Սերժ Սարգսյանին հակապետական գործունեության մեջ, դավադրության մեջ, անգամ ասաց, որ նա փողեր է վերցրել եւ վաճառում է մեր հայրենիքը։ Շատ կոշտ իհարկե մեղադրանք է։ Եվ ինչ որ հիմքեր ուներ, այսպես չէր կարող ասել, որտեղ իսկապես շատ անհասկանալի պատերազմ էր սա, հիմա բոլորն էլ մտածում են ամիսներ շարունակ, հարցեր կա, որ պատասխանը չկա։ Այդ մեղադրանքը հնչելուց հետո ձերբակալվեց Ժիրայը, որովհետև դա եղել է շատ կոնկրետ պրոցեսի մեջ, հավաքվում էին ուրեմն տղաներ, չէ, Պետերբուրգի տեղը, բայց կոնկրետ ջոկատեր պատրաստվում, որոնք որ այդտեղ ներկայացնել, գնալ ազատագրել այդ դիրքերը, որոնք որ ադրբեջանցիներին, շատ կոնկրետ պրոցես էր գնում, կոնսոլիդացիա էր գնում, եւ այստեղ Ժիրայ Սեփիլյանը ձերբակալվեց։ Ինչի համար? Մենք գիտենք, որ ինչ-որ, քանի որ Պետերբուրգում բանակցություններ էին կապված էր դրա հետ, դեմոնստրացիվ ինչ-որ մի քայլ էր Սերժ Սարգսյանի կողմից, չգիտեմ ինչու ու ինչ համոզելու արտաքին աշխարհում արդեն այդ բանակցությունը։ Մենք գնալ զիջումներ, այդպես են կարող։ Այո, երևի, ինչ-որ էս մի բան էր, սրա մեջ անպայման այդ ամեն ինչը կա։ Բայց ինքնին այդ արդեն փաստորեն հիմք ստեղծեց այս նոր պրոցեսին։ Ասենք փաստորեն այդ զինյալները պահանջ դրեցին ազատել Ժիրայրին։ Այստեղ էլ անհասկանալի էր ինչ-որ բաներ, որովհետև բաները հայտարությունների մեջ չկար պարզ գրած դա, դիմումը, որ եղել է ժողովրդին, պարզ գրած չէր, որ ասենք Ժիրայ Սեփիլյանը նման մեղադրանքների պատճառով ձերբակալվեց, իրենք համաձայն չեն, գտնում են, որ դա արհեստական է, անարդար է, եւ պիտի բաց թողեն։ Չեղավ, արդեն այդ սկզբում անորոշությունը շատ մեծ էր, հետո գնալով վերջում էլ արդեն իսկ կոնցեպտուալ ինչ-որ այդպես հակագաղութադիրական ինչ-որ բան ձևակերպում ստացավ։ Ինչ հանգեցեց սրան։ Այո, ես չգիտեմ, ինձ էլ է դա հետաքրքիր, ինչու ի վերջո եկան դրան, բայց ես տեսա, որ բան գնացել է, այսինքն փոփոխություն, տրանսֆորմացիա գնաց պրոցես երկու շաբաթվա մեջ, տրանսֆորմացիա գնաց արդեն հարցադրումների։ Եվ պաստորեն արդեն կանգ առանք այս հարցադրումներով վերջին։ Սկսվեց մի բանից, եկավ մի ուրիշ բանի, սա իհարկե միանշանակ պատասխան տալ շատ դժվար է, որովհետև հենց իրենք կարող են դրա մասին խոսել, որ ինչու իրենք հիմա նման ձևով են ձևակերպում։ Գուցե իրենք զգացել են այդ երկու շաբաթվա մեջ, որ հիմնական պատճառը, որ ասենք չի հաջողվում տեղի իշխանություններին բերել ինչ-որ համաձայնության, չգիտեմ, հենց դա է, որ նրանք ասենք լրիվ գաղութային մտածողություն ունեցող ուրիշների հրամաններ կատարողներ են, որ անիմաստ է սրանց այդ պայքարել, պետք է ավելի
հիմնով ինչ որ քննի դրել։ Ո՞նց այդպես էր։ Տիրախը այլ է բոլորը։ Դե երևի այդպես, ասում եմ, դա միայն գործող մարդիկ կարող են ասել, դա կողքից կարելի է միայն ենթադրություններ անել։ Պարոն Սարգսյան, բայց ընդհանրապես, ասենք, պետական ղեկավարման մեր պաշտոնյաների պահվածքը տարօրինակ չեք համարում այս իրավիճակում։ Այսօր նոր, ասենք, հանրապետական կուսակցության ներկայացուցիչները կարծես հարություն են առել եւ մեկը մյուսի հետևից հայտարարություններ են անում, բայց երկու շաբաթ շարունակ պետական ղեկավարությունը շատ պաշտոնյաներ որևէ արձագանք չեն տալիս իրան։ Դա եւ դա ինչ որ տեղի քեր տալի մեկնաբանության, որ ընդհանրապես երկիրը այլ տեղից է կառավարվում։ Գուցե երկիրը հանձնվել է արտաքին կառավարման, գուցե սա է պատճառը նման եզրակացության Վարուժան Ավետիսյանի կողմից։ Դա առաջի անգամ չի, հիշում եք հայտնի ողբերգական դեպքը Գյումրիում, երբ որ ընտանիքը սպանեց, նույն պահվածքը չէր, երբ որ կորում են, հանկարծ չկա, չկվում են, նախագահից սկսած, քաղաքական կուսակցությունից սկսած, չինովնիկներից, պարլամենտից, մարդը ուղղակի անհետանում են, այս հեռանում են այս միջակից ու սպասում են տեսնեն ինչ կլինի, որ նորից դուրս գան։ Նույն վիճակն է, այս մարդիկ փայլուն գիտեն ինչ է կատարվում, գիտեն այդ մարդը գենիալների պահանջները, ինչով են զբաղվում, ամեն ինչ գիտեն, իրեն գիտեն, չէ՞։ Ոչ միայն ես պատասխանատվության խնդիրը չի, իրենք ուղղակի ուզում են չեզոքացնեն, թողեն, թող գնան խժռեն ոստիկանները եւ կրիմինալը, նստած սպասում են, խժռեք, վերջացրեք, հետո մենք դուրս գանք, կմեկնաբանենք, կանենք, ասենք սա շատ պարզ վիճակ է, հասկանում եք ոնց է։ Սա միայն Հայաստանում չէ, երբ որ մենք խոսում ենք քրեա олиգարխիայի մասին, սա շատ բնորոշ է շատ երկրների։ Եղել են երկրներ, որտեղ ընդհանրապես ընտրությունների ժամանակ այն աստիճանի հղպացած արդեն նման քրեա олиգարխիկ համակարգեր, որ ասենք հերիք էր ընդհանրապես կուսակցությունը մասնակցի, կամ ասենք ցուցակ ներկայացնի, ֆիզիկապես ոչնչացնում էին ցուցակի անդամներին, ֆիզիկապես կրակում էին, այս օրին էր հասած։ Սա բացահայտ սենիզմ է, բանդիտիզմ, հասկանում եք ոնց է։ Հայաստանում նույնն է, բոլորը փայլուն գիտեն, որ դուրս են եկել շրջ մարդիկ, որոնք արդեն իրենց կյանքը չեն խնայի, երկար ժամանակ չի եղել, հիմա արդեն կան տենց մարդիկ, որոնք համար իրենց կյանքը մի կողմ է, ոնց որ իրանք անասում, ընդամենը պիտի դրված խնդիրը լուծեն եւ քաղաքական փոփոխության բերեն, իրանք տեսնում են, չէ՞։ Բայց ինչու են միանգամից շրջապատել իրաստաները, ինչ որ զինյալներով պահում են։ Պարզ գիտեն, որ իրենց թշնամիները դուրս են եկել, ժողովուրդը զենքը վերցրել է։ Եվ ինչ անել, ուղարկել ոստիկաները եւ կրիմինալը եւ սկսվել, մտել հողի տակ, գնացեք ինչ ուզում եք արեք։ Այս վիճակն է, ոչ թե պատասխանատու, ինչ պատասխանատվության մասին է խոսքը։ Դուք լսել եք, մեր երկու կուսակցություն են, ինչ որ մի հայտարարություն են արել, խառնվել են, բան։ Դա նշանակություն չունի այդ խավը որտեղ է, որ կուսակցության մեջ են, իշխանական են, պրոիշխանական են, ինդեմադիր են, դա նույն որակի խավն է։ Եվ դրա համար ինչ որտեղ իհարկե Վարուժանը ճիշտ է բնութագրում, որ սա գաղութային էլիտ է, օտարացին, սա այս ժողովրդի թշնամի էլիտա է, հրա դեմ է պայքարը։ Այս պրոցեսը ձեր կարծիքով հանգուցալուծվում է, ասենք, սաստան ծրերի հանձնվելով, թե սա ընդհանրապես նոր պրոցեսի միայն սկիզբն է։ Չէ, դու իհարկե սկիզբն է, փաստորեն դրվել է, դա պետք է մեծ դիսկուսիաներ հիմա սկսել, ի վերջո հանրությունը ոնց է վերաբերվում, հույսը կապում է շարունակել, ասենք, զենքով պայքարը, թե ասենք, թե գտնում է, որ ոչ, ավելի ճիշտ կլինի էֆեկտիվ ռոմանզեն պայքար, խաղապայքար շարունակել, այս ընտրությունը առաջինը պիտի կատարվի, եւ կարեւորն է, գիտեք, ես որպես էքսպերտ եմ ասում, կարեւորը այն է, որ կարողանաս դնես խնդիրը լուծես ի վերջո։ Սա է խնդիրը։ Կարող ես զինվես, ինչքան ուզում ես, եւ ոչ մի բանի կյանքում չհասնես։ Ոնց ու մեր մոտ, ասենք, խաղաղ 25 տարի է ոչ մի բանի չենք ասնում։ Կարևորն է հստակ ձևակերպել ժողովրդի եւ պետության խնդիրները եւ հասնել դրան լուծմանը։ Կարող ես, թե չես կարող, հիմա եկել արդեն դրա ժամանակը, գնահատականները գալիս են այդտեղից, դու կարող ես դա անել, թե չէ, խնդիրները ձևակերպել ես, ի վիճակ ես անել, եթե վիճակի ես, ճիշտ ես, եթե ոչ, անիմաստ խոսակցություն է։
Հիմա փողոցային պայքարը ձեր կարծիքով կշարունակվի, թե կգնա դեր։ Չէ, դա հիմա պարզ է, նոր վիճակ է ստեղծվել, բնական է, իզուր չի, որ կարծեմ, թե արդեն ինչ-որ քննարկումների տենց ալիք է գնացել, դա բնական բան է, ասենք, ինչ-որ մի հետ ապանցնում է, պիտի փորձես հասկանալ։ Նույնն է եղել ապրիլյան պատերազմից հետո, երբ որ ամիսները մարդիկ փորձում էին իմաստավորել, հասկանալ, ինչն է կատարվում, հիմա նույնն է, պիտի իմաստավորես ու տեսնես, եւ վերջո սա ինչ է, ինչքանով է ճիշտ, սա քո ընտրությունն է, թե չէ, ու եթե ասենք, այո, սա իմ ընտրությունն է, արդեն մանես գալիս, բա ո՞նց ես հասնում դրան։ Ո՞նց, կոնկրետ է, շատ կոնկրետ է, կարող ես զենքը ստեղծել այն միջոցը, որի միջոցով դու հասնես քո դրած նպատակին, թե չես կարող։ Այս մեր քաղաքական դաշտի պայմաններում հնարավոր է ձևավորել այդպեսի։ Քաղաքական դաշտը, գիտեք, հիմաում է, ամեն ինչը բոլորին պարզ է դառնում, ով ում հետ է հույս կապում կամ չի կապում։ Քաղաքական դաշտը մնացել է իր հնի մեջ, նույնն է, նորից այս ամեն ինչը անցնի, նորից վերակառնենք այդ կուսակցական գործունեությունը ռեժիմի հետ, չէ՞, որը բան չի փոխվել, ուղղակի բոլորի համար պարզ է դառնալ, ամբողջ համայնության համար դա պարզ է դառնալ, բայց կարծել թե մարդիկ փոխելու են իրենց տեսակետները, այսօր միտեղ մի շատ հետաքրքիր բան է գրած, որ միթե Հայաստանում կա կուսակցություն, որը կուզենար, որ ազատ ընտրություններն էլ, ինչի համար։ Ավելի լավ չի գնաս գարանտիայով, որ պայմանավորվես վարչակարգի հետ, քո ցուցակով այսքան թղթ ստանաս։ Դեպի իսկապես դրա մեջ մեծ ճշմարտություն կա։ Հիմա այդ մարդիկ փոխվելու են, թե ոչ։ Իհարկե կլինեն մարդիկ, որ կփոխվեն։ Բայց ես չեմ կարծում, որ ընդհանուր այդ ստեղծված համակարգը, որտեղ իսկապես այդ գաղութային մտածողությունն է, այդ օլիգարխիկ մտածողությունն է, մարդիկ ցանկություն ունենան փոխեն։ Հենց ամբողջ քննդիրը դա է 25 տարվա մեջ մեր երկրում ծնվել է իսկապես այնպիսի մի խաղ, ոնց որ կեղտոտ ջրում ձկներ են աճում, որը երբեք չի ունենա փոխվի որևէ բան, ու կարևոր չէ ինչ ստատուս ունի մարդը, կարող է մի շատ փոքր ստատուս ունենա, բայց գուցե ունենա կեղծարարի, մինչև մեռնելը, որ ինքը կեղծարար սենց ապրի, մյուսը սենց ապրի, այն բաները են ստեղծվել, սա շատ դժվար է քանդել, եւ այս շոկային թերապիայի պես մի բան էր էլի, դամակ որ սենց հանկարծակի հայտ է գալիս կյանքում եւ շոկի մեջ են սաղ, հա, ասածով որ լռել են, շոկ է դա։ Այս իրադարձությունները ինչ որ կերպ կապված են Ղարաբաղյան խնդրի հետ, թե ոչ, օրինակ այն հանրային քննարկումները եւ դրամատրությունները մեր կողմից ինչ որ հնարավոր զիջումների մասին ձեր կարծիքով ինչ որ կերպ, ինչ որ ձևով ազդեցին Սասնա ծռերի այս քայլին գնալու որոշման վրա։ Դու ես ասացի, ի վերջո կոնկրետության մեջ ինչից է սկսել, երբ որ այս ապելյանը ինչ-որ եզրակացություն է արել, մեղադրանք ներկայացրել, դա կապված է, եւ այդ տղաները հավաքված էին ի վերջո դրա համար, որ գնան ազատագրեն, կարծեմ Պավլիկն է հայտարարել, որ մենք ուզում էինք գնայինք մեր երկրը ազատագրենք, մեզ չեն թողել, դրա համար մենք հիմա այստեղ ենք վարժություն անում, չէ՞, պարզ ասում են, իրար հետ կապված պրոցեսներ են։ Եվ այս վերջին հայտարարության մեջ Ժիրայ Սեփյոլյանի, կարծեմ, թե իր ծրագրային ինչ-որ դրույթ ներկային, պարզ հստակ որպես առաջին դրույթ գրված է հենց իր մոտեցում ասել Ղարաբաղյան հանդրի։ Իսկ ինչպես կազդի հետագա բանակցությունները, օրինակ կարող է սա իսկապես փոխել Ղարաբաղյան բանակցությունների ընթացքը, քանի որ երկրում այսպիսի իրավիճակ է ստեղծվում։ Ես կարծում եմ առնված այն բեսպրեդելը, որը գոյություն էր եւ արտաքին քաղաքականության մեջ, եւ որը մենք տեսանք հիմա ներքինում, իհարկե մի քիչ կզսպվի, արդեն իսկ այստեղ բնական այդ պատասխանատվության խնդիրը ինքը մի քիչ ակտուալ է դարձել։ Սերժ Սարգսյանը, երբ որ իր հայտարարությունը արեց կապված այս ստեղծված վիճակի հետ, նա վրեժ խնդրություն, թե ինչո՞ւս մի բառ ընդունել, վրեժ խնդիր, ինչ բառ է, շատ անհասկանալի թվում է, թե բառ է, բայց դա անհասկանալի չի, այսինքն առաջին անգամ երևի թե մարդը զգացելը, որ դու կարող ես ամեն ինչ անել, բայց հետո դա կարող է շատ վատ վերջանա անձամբ քո համար, դրա համար նա ասաց, որ փորձերը ռեշխնդրության նույնպես օրենքով, չգիտեմ, պետք է շվեն կամ ինչքան են, էլի, բայց ինքնին շատ կարևոր է, որ արդեն հասկացել են, որ ժամանակները անցել է, այո, դու կարող ես անել ամեն ինչ, բայց դրանից հետո պատասխան տալ քո կյանքի համար, արդեն դու չես կարող։ Այդ նույնը արտաքինում կարծես թե նույնպես զգացվում է,
Հիմար մենք պետի տսնանք իսկապես ոնց է դրսևորվում, թե արտաքին քաղաքականություն, թե հետագա ներքին քաղաքականություն, կարծել թե որևէ բան իրենց կամքով փոխելու են այս իշխանությունները, դա դա սխալ է, դա բան չի կարող։ Շատերս հա մեկնաբանում են, որ իշխանությունները օրինակ կարող էին օգտագործել այս իրավիճակը, բայց Ղարաբաղյան հարցում ինչ որ բան ցույց տալու համար, որ երբ որ ասենք ներքինում որևէ սկզբունք չունեն, ինչ քայլի ասես գնում են, նույն արտաքինում են գնում, իմ անդեղից է պիտի դուր գան, չէ՞, այդ միջակներից։ Բայց կապես գուցե Ժրայսեփյանը ճիշտ է ասում, գնացել են գումարային ձեռքաների քայլերի են գնացել եւ իրենց անկյուն են կողել։ Ո՞նց դուր գան այդ միջակներից։ Ու մտածեն, չէ՞։ Իշխանությունն ինքը նույնպես մանևրելու խնդիր ուներ այսպես։ Դու մանևրելու ո՞րն է, այսպես աշխատում են, էլի մեր դեմ խաղ չկան, արտաքինում էլ է։ Ինչ ուզեք են էլ կանենք։ Բայց հետո ստեղծում եմ մի վիճակ, որտեղ նույն ոչ, այդպես չի։ Ինչ որ շատ ավելի բարդ է քան թվում է։ Ու արդեն փորձում են դուրս գալ տակից։ Գերտերությունների արձագանքները ինչպես կգնահատեք։ Այ կարծես ինչ որ բանավեճ էր ձևավորվել Հայաստանի իրավիճակի շուրջ, մի կողմից Ռուսաստանի, մյուս կողմից Եվրամիության եւ Միացյալ Նահանգների միջեւ։ Սա չի նշանակում, որ ինչ որ կերպ հետաքրությունը Հայաստանի նկատմամբ բարձրացել է մասնակցությունը։ Միանշանակ բարձրացել է, դա երևում է։ Ես անգամ կասեմ, ինչ որ թե որս է գնում Հայաստանի համար, որովհետեւ շատ այնց առաջի հայացքից անհասկանալի մի հայտարություն արեց Ռուսաստանի հատ գործնախարարությունը կապված Հայաստանի դեպքերի հետ, ու հետաքրիր, որ նա կապված էր ոչ թե բուն դեպքերի հետ, այլ կապված էր Եվրոմիության հայտարարության հետ։ Ասում եք ինչի՞ վեճը։ Այսինքն Ռուսաստանը համաձայն չի այն գնահատականի հետ, որը տարի Եվրամիությունն է տալիս։ Ասենք իրար հետ են խոսում, ոչ թե Հայաստանի հետ, էլի։ Բավական տարօրինակ։ Դե տարօրինակը ո՞րն է, ասենք ամեն երկիր իր դերը ունի, նշանակություն ունի, եւ իհարկե արտաքին բոլոր խաղացողներն էլ փորձում են իրենց շահերը այստեղ ворսալ։ Մանավանդ որ նման գաղութային մտածողության էլիտա է, որոնք կարելի է այսքան ձգել, անկողմ ձգել, բոլորը հույս են պահում դրա հետ։ Ռուսաստանը այս ճգնաժամի խորացման դեպքում հնարավոր է միջամտել ուղղակիորեն ռազմական կամ այլ ճանապարհով միջամտել։ Հնարավոր է, որ այս հերանակարը նույնպես ազդել է սահմանադրերի որոշման վրա ազդելու զենքը։ Դե գիտեք ոնց է ճանաչում միջամտել։ Այսինքն ամենակոպիտ ձևը դուք վերցնում եք ամիջական ռազմական միջամտությունը, կա հետո դրանից հետո արդեն սկսում է պայքար այդ չգիտեմ միջամտողների դեմ, եւ դրանով հազնում ես երկրի քո ձեռքից, ոնց կարող են անել։ Դժվար է անել, շատ կուզենային, շատ նույնն եղավ, չէ՞, մենք անթաթ հիմա հիշում եք այդ կալցո ապերացիան բանը, այո, դու սկզբից ներես խոժում, վեքո ձեռն ես վերցնում, բես բրեդել ես անում, ինչ ուզում անում ես, վերջում ստիպված գնում, թողնում ես ազատ։ Ինչքան պիտի, ինչ պիտի անես, դա բարդ բաներ են, եթե կանելու համար կարող է մեծ ախորժակներ ունեն շատերը, բայց ո՞նց դա անես։ Ռիսկային քայլ։ Ռիսկային չի, դա դրանով դու հանձնում ես արդեն։ Մտնելով դու արդեն դնում ես հիմքը հանձնելու։ Որտե՞ղ դու դուրս ես գալու։ Պայքարը արդեն ուղղում է քո դեմ, ու գնում ես դու։